Ականատես դիտորդականը Հանրապետության 300 ընտրատեղամասում ականատես է եղել ընտրությունների ընթացքին։ 580 դիտորդ տեղամասերի բացումից փակում, քվեների հաշվարկում ու ստուգում հետևել են արձանագրել։ Ընդհանուր առմամբ կոպիտ խախտումներ չեն եղել, սակայն որոշակի լարվածություն ամեն դեպքում նկատվել է։ Այս ընտրախախտումները շատ նման էին 2017 թվականի խախտումներին։ Լարվածությունը ավելի թույլ էր անշուշտ, 17-ին ամբողջությամբ այդպես օդում զգացվում էր, հա, այդ լարվածությունը, այդ վերահսկողությունը։ Այս անգամ կարծում եմ մարդիկ ամեն դեպքում ավելի ազատ էին և չեմ կարծում, որ դա ազդած կլինի նրանց ի վերջո կատարած ընտրության վրա։ Իրավունքի զարգացման և պաշտպանության հիմնադրամը ընտրության օրը բանավոր 3 հաղորդում է ներկայացրել իրավապահներին՝ կապված ընտրողներին վերահսկելու, ուղղորդելու հետ։ Գենիա Պետրոսյանի գնահատմամբ դրանք արարքներ են, որոնք ըստ դիտորդական մարմնի քրեական հանցակազմ են պարունակում։ Ունեցել ենք դեպք, երբ որ անուղակի ճնշում է գործադրվել հանձնաժողովի անդամի կողմից դիտորդի նկատմամբ, վիրավորանք է հնչեցվել նա նկատմամբ նույնիսկ սպառնալիք պարունակող արտահայտություններ, անուղակի իրենց հասցեագրված, և նաև եղել են մի շարք դեպքեր, երբ որ դիտորդի գնահատականը խախտման վերաբերյալ չի գրանցվել գրանցամատյանում։ Ես կարող եմ ասել, որ այդ կուսակցությունների շարքին են կամ դաշինքների շարքին են օրինակ դաշվում Հայաստան դաշինքը, Բարգավաճ Հայաստան կուսակցության մասով ունենք, պատիվ ունեմ կուսակցության մասով, նաև հակացական պայմանագրի մասով ունենք դեպք, երբ որ 3 վստահված անձ է ներկա գտնվել, դիտորդի դիտարկումից հետո մեկը հեռացվել է տեղամասի։ Մեքենաներով տեղափոխում, ցուցակներով վերահսկողություն, հայտարարվող քվեարկություն, սրանք էլ առանձնացրել է Լևոն Բարսեղյանը։ Մարդը քվեախցից դուրս գալուց կամ մտնելուց նշան է տվել, հասկացրել է, որ ինքը այսպես է քվեարկել կամ քվեարկելու է այսպես։ Այսինքն հավաստիացրել է հնարավոր հոգեբանական ճնշում գործադրողներին։ Ուղեկցումները զրույցներով տրան մոտից դրսից ուղեկցելով մարդկանց տանել հասցնել ներս, ամբողջ այդ շղթայով անցնելու ընթացքում շարունակ ուղեկցել պատրոնաժի նման, էլի որ մենք ստեղ ենք, մենք հսկում ենք, մտար ելար։ 24. Որքանով են ազդել արձանագրված խախտումները ընտրության վերջնարդյունքի վրա, Բարսեղյանի գնահատմամբ առաջին և երկրորդ տեղ գրաված ուժերի համար որակական չեն եղել, մյուս դեպքերում հնարավոր է ազդել են, սակայն նման պնդման համար դեռ հետազոտություն արված չէ։ Հայկ Նավասարդյան, Արման Թովմասյան, Լուրեր։